Leasing Expo-ն այս տարի էլ է մեկ հարկի տակ հավաքել նորագույն տեխնոլոգիաներն ու լիզինգի ամենագայթակղիչ առաջարկները։ Հայաստանում տեխնիկայի և սարքավորումների ոլորտի միակ մասշտաբային ցուցահանդեսին մասնակցում է 50-ից ավելի ընկերություն, ներկայացնելով շինարարական ու գյուղտեխնիկա, արևային էներգիայի լուծումներ, բեռնատար ու մարդատար մեքենաներ, էլեկտրամոբիլներ, արտադրական սարքավորումներ։ Ու այս ամենը հատուկ առաջարկներով ու գրավիչ պայմաններով։ Արդեն 3 տարի շարունակ նաև Հայաստանի լիզինգատուների ասոցիացիայի հետ համատեղ այս գործը արվում է և շնորհակալ ենք շատ վստահության համար։ Նախորդ 2 տարիների փորձը ցույց է տալիս, որ Leasing Expo-ն շատ տեղին կազմակերպվող միջոցառում է, որովհետև սա մի հարթակ է, մի պլատֆորմա է, որտեղ հանդիպում են լիզինգային շղթայի բոլոր կողմերը։ Եթե առաջին տարում մենք շատ երկար պատմում էինք, թե ինչ է լիզինգը, այս տարի արդեն տեսնում ենք, որ չկա այդ խնդիրը, մարդիկ շատ լավ պատկերացնում են ինչ է լիզինգը, շատ լավ տարբերում են վարկը լիզինգից։ Նաև այս տարի մեր գործընկերներն էին շատ ակտիվ, մենք ունենք ինչպես տեղական, այնպես էլ միջազգային հարթակից շատ լուրջ գործընկերներ, շատ լուրջ ապրանքանիշեր ու բրենդեր դուք կտեսնեք հենց այս ցուցահանդեսին ներկայացած, ու նաև մեր հայկական արտադրության սարքերը ու սարքավորումներն ու տեխնիկան ևս բավականին լուրջ հայտ են արդեն ներկայացնում մրցել միջազգային մեր գործընկերների հետ։ Հայաստանում սարքավորումների, տեխնիկայի ու տեխնոլոգիաների ամենամեծ ցուցահանդեսը Leasing Expo 2025-ը արդեն երրորդ տարին է բացում դռները գործարարների, մասնագետների ու բիզնեսով հետաքրքրված քաղաքացիների առջև։ Ինչպես տեսնում եք, մենք ամեն հաջորդ տարի ունենում ենք էլ ավելի լավ միջոցառում, էլ ավելի լավ է ստացվում։ Վստահ եմ, այցելուների տեսանկյունից էլ այս տարի ևս ունենալու ենք ավելի լավ արդյունք, ավելի շատ գործարքներ ենք ունենալու, ավելի շատ այցելուներ։ 2024-ին Հայաստանում լիզինգով գործարքների ծավալն աճել է գրեթե 50%-ով։ Leasing Expo-ն ուղղակիորեն նպաստում է այդ աճին։ Ոլորտը գտնվում է նաև կառավարության ուշադրության կենտրոնում։ Պետության սուբսիդավորմամբ իրականացվող ծրագրերը ընդլայնվում են։ Լիահույս եմ, որ այս 3 օրերի ընթացքում մասնակիցները լավագույնս կօգտագործեն հնարավորությունները և միջոցառման ընթացքում ձևավորված գործարար պայմանավորությունները կվերածվեն երկարաժամկետ և փոխշահավետ համագործակցության, նպաստելով Հայաստանի Հանրապետության տնտեսությանը։ Ցուցահանդեսի հիմնական նպատակը լիզինգը որպես ֆինանսավորման ժամանակակից գործիք ավելի հասանելի դարձնելն է, հատկապես փոքր ու միջին բիզնեսի համար։ Այստեղ կարելի է ոչ միայն տեղում տեսնել տեխնիկայի նորույթները, այլև քննարկել շահավետ լիզինգային պայմանները։ Մատակարարներից ու արտադրողներից բացի ցուցահանդեսին մասնակցում են նաև բանկեր ու ֆինանսական հաստատություններ հատուկ առաջարկներով։ Մեր շատ գործընկերներ հանդես են գալիս համատեղ առաջարկներով, այսինքն ֆինանսաբանկային ընկերությունը ու մատակարարը միասին հանդես են գալիս այնպիսի առաջարկով, որը ավելի ձեռնտու է գործարարի համար, ավելի ցածր են տոկոսները, միանվագ վճարումն է ավելի քիչ կամ պայմանագրում կան այնպիսի կետեր, որոնք թեթևացնում են տնտեսվարողի կամ գործարարի բեռը, կամ ընդհանրապես բեռ չեն էլ դառնում։ Այս տարի ևս ցուցահանդեսի գլխավոր հովանավորներից է Էկովիլը։ Էքսպոյի շրջանակում հաճախորդների համար կազմակերպվում են խաղարկություններ, գործում են ակցիաներ։ Շատ գոհ ենք եղել առաջի տարվա արդյունքներից և հնարավորություններից, դրա համար որոշել ենք այս տարի ևս հանդես գալ և հանդես գալ որպես գլխավոր հովանավոր։ Այս անգամ որոշել ենք բացի մեր ավանդական որակյալ ապրանքները, որը մշտապես ապահովում է Էկովիլ ընկերությունը և սպասարկում է երկարաժամկետությունը, վստահելիությունը, այդ ամենը հանում ենք և հնարավորություն տանք մեր հաճախորդներին, որպեսզի լրացուցիչ զեղչեր և նվերներ կարողանան ձեռք բերել, եթե գնում է իրականացնել Leasing Expo-ի 3 օրերի ընթացքում, այնպես որ խաղարկվելու են մի շարք նվերներ, մինչև 50% զեղչի հնարավորություն, կենցաղային տեխնիկա, ջրատաքացուցիչներ և այլն։ Leasing Expo-ի գլխավոր հովանավորներից է Premium Machinery Armenia-ն։ Այս տարի ընկերությունը ներկայանում է նոր ձևաչափով, նորագույն մոդելներով ու լիզինգի շահավետ առաջարկներով։ Մի շարք բրենդերի պաշտոնական ներկայացուցիչ համարվող ընկերության տաղավարում տրամադրում են անհատական խորհրդատվություն ու տեղում էլ իրականացնում գործարքներ։ Էքսպոյի 3 օրերին PMA-ից տեխնիկայի գնման պայմանագիր կնքողներին սպասվում են անակնկալներ։ Финансовый институт лизинга очень важен для нас. Լիզինգ ֆինանսական գործիքը շատ կարևոր է մեզ համար։ Մեր գործարքների մոտ 60%-ն իրականացնում ենք այս գործիքով և փորձում ենք նպաստել դրա տարածմանը, քանի որ շատ կարևոր է բիզնեսի զարգացման գործում։ Big Projects-ը մեր լավ գործընկերն է և արդեն երրորդ տարին այս ցուցահանդեսի գլխավոր հովանավորն ենք։ Տեսնում ենք, թե ինչպես է տարեցտարի ընդլայնվում, մեր մրցակիցները շատանում են։ Մենք առողջ մրցակցության կողմնակից ենք, դա բիզնեսի հաջողության գրավականն է։ Այս էքսպոյի շրջանակում ունենք մեծ ակցիաներ՝ գյուղատնտեսական, ճանապարհաշինարարական տեխնիկայի և այլ սարքավորումների համար։ Իսկ մեր առաջարկած տեսականին բավական մեծ է։ Կարծում եմ, ցուցահանդեսը հաջողված կլինի բոլորի համար։ Big Projects-ի թիմի համար իսկապես պատիվ է տեսնել, թե ինչպես են տարիների ընթացքում այս գործընկերները հավաքվում մեր շուրջ և շարունակում մնալ հավատարիմ։ Լիզինգ էքսպոյի հովանավորների թվում է Arm Leasing-ը։ Մասնագիտացված լիզինգային ընկերությունը ներկայացնում է ճկուն ու հարմար ֆինանսական լուծումներ, որոնք առավելագույն համապատասխանեցված են տնտեսվարողների գործունեությանը և որ ամենակարևորն է, ստեղծում են հավելյալ արժեք։ Այս անգամ մենք ունենք երկու առաջարկ, որը ունիկալ է, ոչ մի ֆինանսական կառույց նման առաջարկով հանդես չի գալիս։ Մեկը դա այսպես կոչված առանց սեփականության իրավունքի փոխանցման լիզինգն է կամ միջազգային պրակտիկայում հայտնի գործառնական լիզինգը, երբ լիզինգի առարկան տրանսպորտային միջոցը, օրինակ, առաջին անգամ տրամադրվելուց հետո հետ է վերադարձվում և տրամադրվում է երկրորդային լիզինգով։ Եվ երկրորդ առաջարկը, որը իրենից նույնպես շատ հետաքրքիր բիզնես լուծում է ներկայացնում, լիզինգ գումարած տրեյդ-ին։ Այսինքն հին մեքենան բեռնատար կարող են բերել հանձնել և առանց կանխավճարի կնքել նոր գործարք բեռնատար էլեկտրոմոբիլի, ուրեմն ձեռքբերման նպատակով 0% տոկոսադրույքով պետական աջակցության ծրագրի շրջանակներում։ Այսինքն մենք այստեղ գրեթե պարտքով ֆինանսավորում ենք անում։ Հայաստանում պաշտոնապես ներկայացված է Jack Motors-ը։ Հստակ պատկերացնելով բիզնեսի խնդիրները, ընկերության համար սկզբունքային է ոչ միայն մարդատար և կոմերցիոն դասի մեքենաների վաճառքը, այլև Jack-ն ընտրողների հոգսը թեթևացնելը։ Տրամադրում են լավագույն պայմանները թե երաշխիքի, թե լիզինգի տեսանկյունից։ Տրամադրում է պաշտոնական երաշխիք 5 տարի կամ 200 հազար կիլոմետր երաշխիք, հագեցված սերվիս կենտրոնով և ամենակարևորը պահեստամասերի մշտական առկայություն։ Էքսպոյի շրջանակներում և մինչ այդ էլ Jack գործարանը և Jack Motors Armenia-ն Ակբա Լիզինգի հետ համատեղ ներկայացնում են փաստացի տարեկան 0% տոկոսադրույքով կասկոն ներառյալ ֆինանսական լուծումներ ա տալի ընդհանուր բիզնեսի համար։ Այսինքն 20% կանխավճար կատարում է ընկերությունը և մնացածը 36 ամսվա մեջ վճարումներ է կատարում։ Բացարձակապես 0%-ի մասին է խոսքը։ Այս առաջարկը գործում է ինչպես ֆիզիկական, այնպես էլ իրավաբանական անձանց համար։ Լիզինգ էքսպոն ապացուցում է՝ ժամանակակից տեխնիկան և ֆինանսավորման ճկուն գործիքները Հայաստանում բիզնեսի համար դառնում են ավելի հասանելի, իսկ բիզնես միջավայրը նորարար ու մրցունակ։ Էքսպոն գործելու է 3 օր՝ ապրիլի 18-ից 20-ը, ժամը 12-ից 20-ը։ Ձեր բիզնեսի հաջողության պատմությունը կարող է սկսվել հենց այստեղից։